Shut up. Yavaş pes. Yavaş pes. Խորհրդակցության արդյունքում կոնսենսուսի միջոցով Հայ ազգային կոնգրեսը ընդառաջում է ինքնաբուխ միջոցառում անցկացնելու ձեր ցանկությանը Եվ սկսելա։ Եվ հենց այս պահից ազդարարում շուրջօրյա հանրահավաքների մեծ մարտը։ Ուրեմն որոշումը պարզ է, կայացած է, բայց դրա հետ մեկտեղ մենք ձեզ հետ պետք է պայմանավորվենք այս միջոցառման ժամկետի առաջ քաշած պահանջների եւ որոշ կազմակերպական հարցերի շուրջ։ Հիմա մենք եւ դուք մեկ մարմին ենք, միասին ենք որոշում ամեն ինչ։ Այո։ Ուրեմն կոնգրեսի անունից սա նույնպես քննարկվեց եւ կոնսենսուս կայացավ։ Կոնգրեսի անունից ես առաջարկում եմ շուրջօրյա հանրահավաքների կամ նստածույցի տևողությունը սահմանել 1 շաբաթ։ Եվ իշխանությունների արչև դնել այն նույն պահանջները, որոնք ձեզ ներկայացվել են նախորդ հանրահավաքում։ Ես ուզում եմ դրանք հիշեցնել։ Առաջին, մինչև տարվա վերջ անցկացնել արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրություններ։ Երկրորդ, ընտրություններից առաջ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում կատարել էական փոփոխություններ, նրանցում ընդգրկելով մեր ներկայացրած հայտնի առաջարկները։ Սրանց մասին դեմեք այս շուրջօրյա հանրահավաքների ընթացքում դեռ շատ կխոսենք այս պահանջների մասին, նաև ուրիշ խնդիրների մասին, որոնք հուզում են մեր հասարակությանը, սոցիալական խնդիրներ, Խնայ բանկի ավանդերի վերադարձի խնդիր, կրպակավաճառերի, մյուսների մանր եւ միջին գործարարության եւ այլն եւ այլն։ Ուրեմն սա երկրորդ պահանջն է։ Երրորդ, առաջիկա 3 ամիսների ընթացքում բացահայտել 2008 թվականի մարտի 1-ի 10 սպանությունները եւ քրեական հետապնդում սկսել դրանց պատասխանատուների նկատմամբ։ Չորրորդ, ազատ արձակել քաղաքապետ Տիգրան Առաքելյանին և կարճել կոնգրեսի 7 երիտասարդ ակտիվիստների նկատմամբ հարուցված քրեական գործերը։ 5-րդ, վերացնել Երևան քաղաքում փողոցային առետրի վրա դրված անօրինական արգելքը։ 6-րդ, չեղյալ հայտարարել Երևանում տեղադրված կրպակների ապամոնտաժման վերաբերյալ ընդունված որոշումը, որ այսօր հասարակության ուզող ամենակարևոր հարցերից է, եւ այսօր կամ երեկ էլ արդեն նման բազմաթիվ ինքնաբուխ ցույցեր են տեղի ունեցել այս արդիվ։ 7-րդ, դադարեցնել, սա էլ ասում եմ, դուք ինձ նվեր արեք եւ մեր մտավորականությանը նվեր արեք, դադարեցնել մայրաքաղաքի ճարտարապետական նկարագրի այլանդակումը եւ արգելել Երևանի կենտրոնում բարձահարկ շենքերի կառուցումը։ 8-րդ, օրենքով արգելել բարձրաստիճան պետական պաշտոնյաների, ազգային ժողովի պատգամավորների եւ տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների կողմից մամուրի միջոցների եւ նրագողների դեմ դատական հետապնդումների հարուցման պրակտիկան։ Այժմ, նկատի ունենալով
որ առավել դժվարինը առաջին երկու պահանջների կատարումն է, նախորդ հանրավակում ես հարկ էի համարել հայտարարել։ Եվ այսօր էլ կրտում եմ, առաջին երկու պահանջները, հիշում եք, արտահերտ ընտրություններն են և ընտրական օրենսգրքի փոփոխությունները։ Ուրեմն ես հարկ էի համարել հայտարարել և այսօր էլ կրտնում եմ, որ մենք մաքսիմալիստ չենք, իմացեք, մենք ոչ միայն այսօր չենք, երբեք մաքսիմալիստ չենք եղել։ Մեր իշխանության ժամանակ էլ այդպիսին չենք եղել, մենք ենք եղել այն իշխանությունը, որը միշտ պատրաստ է եղել թե հարևանների հետ, թե մեր հակառակորդների հետ գնալու փոխզիջումների, հաշտության, խաղաղության ճանապարհով։ Այսօր էլ նույնն ենք և չենք փոխվել, ու չենք փոխվելու։ Մենք մաքսիմալիստ չենք և պատրաստ ենք լրջորեն վերաբերվել այդ երկու պահանջների արդիվ իշխանությունների առաջարկած ցանկացած ողջամիտ փոխզիջման։ Ավելին, նկատի ունենալով, որ մեզ կոնգրեսին նամակով դիմել է Տիգրան Առաքելյանը, խնդրելով, որ իր ազատազրկումը խոչընդոտ չդիտվի երկխոսություն շարունակելու համար, մենք փոխմբռնում ենք հեշտացնելու նպատակով պատրաստ ենք նաև թեկուզ վաղվանից շուրջօրյա հանրահավաքներին զուգընթաց վերսկսել երկխոսությունը իշխանությունների հետ։ Այսինքն ունենալու ենք երկու պրոցես, մեկ այս հրապարակում, մյուսն էլ որևէ դահլիճում երկխոսելով իշխանությունների հետ։ Էլ ավելին, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հետ ուղղակի կապ պահպանելու համար լիազորում ենք կոնգրեսի կենտրոնական գրասենյակի անդամ Մանուշակ Պետրոսյանին։ Ասեմ, սա նորմալ պրակտիկա է։ 88 թվականին, 88-ից մինչև 90 թվականը այստեղ հզորագույն հանրահավաքներ էին տեղի ունենում և հանրահավաքների ներկայացուցիչները մշտապես հանդիպում էին Հայաստանի Կենտկոմի առաջին քարտուղարի հետ, սկսած Կարեն Դեմիրճյանից, Սուրեն Հարությունյան, Մովսիսյան, ավելի նույնիսկ Մոսկվայի ԽՍՀՄ կապմանի Սովետական Միության Կոմունիստական Կուսակցության Պոլիտբյուրոյի անդամների հետ մշտական կոնտակտներ էին, և դա շատ ճիշտ, շատ կարևոր պրակտիկա է, որ այսպիսի զանգվածային միջոցառումների ժամանակ որևէ արտառոց բան տեղի չունենա, և մենք շատ բաներ էինք հասնում այդ կապերի միջոցով, նույնիսկ զինվորականության հետ մշտական կապի մեջ էինք, և դրանով մենք բազմաթիվ վտանգներ ենք կանխել։ Ուրեմն, այսքանը մենք անում ենք և նշում, շեշտում, հաստատում, որ այս երկու պահանջների կատարման հարցում շոշափելի արդյունքների չհասնելու պարագայում մեկ շաբաթ անց մենք ձեզ հետ միասին կորոշենք շարունակել թե դադարեցնել շուրջօրյա հանրահավաքները։ Իսկ այժմ էլ հիման ինչ եք ասում, հիման անցել արդեն, մենք հիմա հիմայի մեջ ենք։ Իսկ այժմ, անդրադառնալով կազմակերպական հարցերին, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր վարքի, մեր ընդհանուր և ձեր և մեր, և հրապարակի, և հարթակի, մեր վարքի հետևյալ կանոնները։ Առաջին, շուրջօրյա հանրահավաքների բոլոր մասնակիցներից պահանջվում է երկաթյա կարգապահություն, բացառելով ինքնագործունեության որևէ դրսևորում։ Երկրորդ, Ազատության հրապարակում կարգու կանոնի պահպանման պատասխանատվությունը դրվում է հասարակական կարգադրիչների վրա։ Դուք նրանց տեսել եք, նրանք ձեր շարքերում են կրստերին այսպիսի ցուցանակ ունեն, որտեղ գրված է կարգադրիչ։ Երրորդ, չի թույլատրվում ալկոհոլային խմիչքներ օգտագործած մարդկանց մուտքը հրապարակ։ Չորրորդ, բնակչության հանգիստը չխանգարելու համար երեկոյան ժամը 10-ից հետո հրապարակում դադարեցվում են աղմուկն ու երաժշտությունը։ Հաջորդը, խստիվ արգելվում է որևէ շփում կամ վիճաբանություն ոստիկանության աշխատակիցների հետ կամ որևէ վիրավորական արտահայտություն նրանց ասցեին։ Հաջորդը, ոստիկանական ներկայացուցիչների հետ տարբեր հարցերի շուրջ
բանակցելու համար լիազորված են Լևոն Զուրաբյանը, Դավիթ Շահնազարյանը, Դավիթ Մաթևոսյանը եւ Ավետիս Ալաքյանը։ Եվ վերջինը, այս կանոնները խախտող անձինք կհամարվեն սադրիչներ եւ կարգադրիչների կողմից դուրս կհրավիրվեն հրապարակից։ Ես այնպես եմ հասկանում, որ սա մեր բոլորի որոշումն է։ Այո! Ովքեր են համաձայն հաստատել այս կանոնները։ Հարկ եմ համարում նաև հատուկ շեշտել, որ նկատի ունենալով ժողովրդի պահանջով անցկացվող այս միջոցառման խաղաղ բնույթը, իրավապահ մարմինները հավաքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն իրավունք չունեն միջամտելու նրա ընթացքին։ Մեր հաջողության գրավականը խստագույն կարգապահությունն է եւ օրինականության սահմաններում գործելու ունակությունը։ Ուզում եմ հիշեցնել, որ քառամյա պայքարի ընթացքում մենք ոչ մի օրենք չենք խախտել, երբեք նպատակ չենք հետապնդել ու այսօր էլ մտադիր չենք երկիրը ցնցումների ու քաոսի մատնելու։ Իսկ ինչպես մեկ անգամ արդեն հայտարարել եմ, Ղարաբաղում պատերազմի վերսկսման վտանգի պարագայում պատրաստ ենք անմիջապես դադարեցնել մեր բոլոր քաղաքական գործողությունները եւ միահամուռ կերպով լծվել հայրենիքի պաշտպանության գործին։ Դե ուրեմն ես բոլորին յոթորիա անմոռանալի տոնախմբություն եւ զվարթ տրամադրություն եմ մաղթում, որովհետեւ դառնությամբ, մաղձով, բարկությամբ կամ ներսրտությամբ ոչ մի լավ գործ գլուխ չի կարող գալ։ Շնորհակալություն։